Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Երթևեկության անվտանգության թերևս ամենակարևոր բաղադրիչը երթևեկության կանոնների պահպանումն է, իսկ պահպանելու համար առաջին հերթին պետք է տիրապետել դրանց։ Ու չնայած օրենքի չիմացությունը չի ազատում անձին պատասխանատվությունից, սակայն ոստիկանությունը առաջնահերթություն է տալիս ոչ թե իրավախախտում կատարողին հայտնաբերելուն և այն արձանագրելուն, այլև երթևեկության մասնակիցներին ճանապարհային երթևեկության կանոնների ուսուցմանն ու պարզաբանմանը։ Այս գործում որպես օրինակ կարող են հանդիսանալ երեխաները։ Օրերս մեր նկարահանող խումբը ճանապարհային ոստիկանության ավագ տեսուչ, ոստիկանության կապիտան Արայիկ Մարկարյանի և ոստիկանության Ստեփանակերտ քաղաքի անչափահասների գործերով բաժնի տեսուչ, ոստիկանության լեյտենանտ Դիանա Սևոմյանի ուղեկցությամբ այցելեց մայրաքաղաքի համար 10 հիմնական դպրոց։ Մենք հաճելիորեն զարմացած ենք երթևեկության կանոնների վերաբերյալ երեխաների գիտելիքներով։ Նրանք մեկը մյուսից առաջ ընկնելով պատասխանում են տեսուչների հարցերին։ Ակնհայտ է ոչ միայն ոստիկանության, այլև դասավանդող ուսուցիչների աշխատանքը, ովքեր գիտակցում են, որ երթևեկության կանոնները առաջին հերթին կոչված են ապահովելու երեխաների անվտանգությունը։ Ճանապարհը անցնում է ջերմով, նայեն անցումով։ Առաջինը նայում է ձախ, տեսնում է մեքենա չի գալիս, անցնում է կեսը, հետո նայում է աջ, տեսնում է մեքենա չի գալիս, անցնում է։ Ուսուցիչը ունի 3 գույն. Կարմիր, դեղին, կանայ։ Կարմիրի դեպքում կանգնում են, դեղինի դեպքում պատրաստում, իսկ կանայի դեպքում դնում։ Տիկին Ալավերդյան, ձեր կարծիքով ինչքանով է նպաստավոր երեխաների հետ ճանապարհային երթևեկության կանոնների վերաբերյալ համապատասխան դասախոսությունները հանդես գալը, և դուք ձեր հերթի ինչպիսի համագործակցության մեջ եք գտնում ոստիկանության հետ։ Կասեի, որ շատ նպաստավոր է, որովհետև մեր մայրաքաղաքում վերջին ժամանակներս մեքենաները օրից-օր ավելանում են, և ճանապարհային ոստիկանության ու տեսչության աշխատակիցների պարբերաբար այցելությունները դպրոց, զրույցները, մեր ամենշաբաթյա դասղեկի ժամին անցկացրած զրույցները օգնում են երեխաներին, որ սովորեն ճանապարհային երթևեկության կանոնները և ճիշտ անցնեն։ Երբանից եք սկսել այդ համապատասխան։ Հենց ուսումնական տարվա սկզբից ենք սկսել այդ աշխատանքները, հենց ճանապարհային ոստիկանության աշխատակիցներն էլ ամեն առավոտ բոլորի չու դիմավորում են մեզ ճանապարհին, երեխաներին, մեծերին, անցկացնում են մայթը, որ շատ հաճելի է և իհարկե նաև ուսուցանող է, ու բոլորն էլ ձգտում են պահպանել այդ կանոնները։ Իսկ երեխաների մեջ հետաքրություն կա, երեխաները հետաքրքրվում։ Շատ, շատ։ Իրենք սովորեցնում են նաև մեծերին, ես կասեի։ Բացի կրտսեր խմբի երեխաների հետ հանդիպումից մենք այցելեցինք նաև ավագ դասարանների աշակերտներին։ Ավագների մեկ այլ կարգի հարցեր էին առաջադրվում՝ չափահասության տարիք, հանցագործություն և իրավախախտում, քրեական պատասխանատվություն և պատիժ, և այլ իրավական հասկացություններ։ Հատկանշական էր աշակերտների ակտիվությունը։ Նրանք գիտակցում են, որ իրավական պետություն ամրապնդելու և քաղաքացիական հասարակություն կերտելու նախապայմանը հասարակության իրավագիտակցության բարձրացումն է։ Համոզված ենք, որ այս սերունդը ավելի պատրաստ է քայլել աշխարհին և ժամանակին համընթաց և ամրապնդել մեր պետականության հենասյուները։ Ոստիկանության և դպրոցի միջև համագործակցության արդյունավետության մասին մենք փորձեցինք կարծիք լսել նաև դպրոցի փոխտնօրենից։ Ռիգին Սարգսյան, ինչպիսին է համագործակցությունը ձեր և ոստիկանության միջև, և ինչ խնդիրներ եք առնչվում ձեր ամենօրյա գործնեության ընթացքում։ Ուրեմն Ավետիք Սահակյանի անվան համար 10 հիմնական դպրոցի սերտ համագործակցությունը ճանապարհային ոստիկանության և անչափահասների հետ տարվող աշխատանքների տեսությունների հետ շատ սերտ է, ասեմ, որ պարբերաբար են հաճախում նրանք դպրոց, և դա նպաստում է դպրոցի և կարգահապահական և դաստիարակչական աշխատանքներին։ Առաջինից 4 դասարաններում ճանապարհային ոստիկանության տեսուչները պարբերաբար անց են կացնում դասախոսություններ, տարի սկզբին նրանք բաժանել են այդ դասախոսությունները, կարգը, կանոնները, որոնցով մեր դասվանները առաջնորդվում են, իսկ անչափահասների հետ տարող աշխատանքների գծով տեսուչը պարբերաբար ամեն օր հաճախում է դպրոց, միասին անցնում ենք դասարաններով, կատարում ենք տարբեր դաստիարակչական աշխատանքներ, և ի ուրախություն բոլորին ասեմ, որ այս տարի մենք դպրոցում չունենք, ուրեմն ոչ
շատ բացակայող աշակերտ, չունենք հաշվառված, այսինքն հաշվառման մեջ գտնվող աշակերտ չունենք, դա գալիս է նրանից, որ աշխատանքները տարվում են տեղին և հաճախակի։ Արդեն ակներև երևում է ոստիկանության կատարած աշխատանքը։ Ուրեմն ասեմ, որ պարբերաբար ոստիկանությունը և անչափածների տեսությունը կազմակերպում է, ունենք մենք ցուցակներ, բազմազավակ, կարիքավոր ընտանիքների, անդամների ցուցակներ, որով ոստիկանությունը մեզ նպաստում է օգնություն ցուցաբերելու այդ ընտանիքների երեխաներին, որը նույնպես սա դրական մի շարժ է, որ երեխան այսօր եթե կոշիկ չունի, դպրոց չի հաճախում, ասենք չէ, կամ բացակայում է, և այսօր մենք չունենք տենց խնդիրների առջև գտնվող երեխաներ, մեր դպրոցում իհարկե, երևում է ոստիկանության աշխատանքը, մանավանդ անչափահասների հետ տարվող աշխատանքների գծող տեսությունների, որ ամեն մի միջոցառումներում մենք քաղաքում թե դպրոցում նրանց ներկայությունը զգում ենք, դա երևի երեխաների մոտ զգոնությունը չի առաջացնում։ Ձեր կարծիքով այսօր հասարակությունը լիարժեք վստահում է ոստիկանությանը։ Ես կասեի այո, շատ է վստահում, մանավանդ հենց մեր դպրոցի, հիմնական դպրոց ենք մենք համարվում, չէ, այս տարիքի երեխաները ընդհանրապես հարգում են, եթե ոստիկանի մոտով անցնում են, անգամ բարևում են, ճանաչում են, թե չէ։ Ընդհանրապես անչափահասների գործերով բաժնի տեսուչները պարբերաբար այցելում են բոլոր քաղաքի հանրակրթական դպրոցները։ Մեր կապը շատ սերտ է բոլոր դպրոցների հետ, հատկապես դպրոցների տնօրինության, դաստիարակչական գծով փոխտնօրենների հետ։ Պարբերաբար այցելում ենք դպրոցները, տեղեկանում դպրոցներում առկա խնդիրների մասին, ստուգում ենք աշակերտների հաճախելիությունը, փորձում հայտնաբերել դժվար դաստիարակվող երեխաներին, հետաքրքրվում ենք նրանց դաստիարակման մասին, այցելում նրանց ընտանիքները անհրաժեշտության դեպքում և փորձում ենք յուրաքանչյուր երեխայի նկատմամբ ցուցաբերել անհատական մոտեցում, հաշվի առնելով հատկապես միջին տարիքային խումբը, քանի որ տվյալ տարիքում նրանց ձևավորման փուլն է։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի մարտի 17-ից մինչև մարտի 24-ը նկատ ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրված միակ ճանապարհատրանսպորտային պատահարը տեղի է ունեցել սույն թվականի մարտի 22-ին։ Ժամը 16:50-ի սահմաններում 1989 թվականին ծնված Նվեր Մելքումյանը վարելով 1992 թվականին ծնված Գեղամ Գաբրելյանին պատկանող Volkswagen Golf ավտոմեքենան Ստեփանակերտ Ասկերյան ավտոճանապարհի 11-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից և գողաշրջվել։ Ինչի հետևանքով ուղևոր 1997 թվականին ծնված Գևորգ Ղուկասյանը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ։ Նշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է գողության 7, մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 3-ական, առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների ապօրինի շրջանառության և պաշտոնական լիազորությունների չարաշահելու 2-ական և փաստաթղթեր կեղծելու 1 հանցագործության դեպք։ Բացառությամբ գողության 2 հանցադեպի մնացած բոլոր դեպքերում հանցագործություն կատարած անձիկ հայտնաբերվել է։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահմասերում արձանագրվել է 79 ահազան, որոնցից 63-ը վերաբերվել են բուժհաստատություններից ստացված կենցաղում անզգուշությամբ առաջացած վնասվածքների, 3-ը հեռախոսների կորուստի, 2-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը հրդեհի և այլ կարգի դեպքերի վերաբերյալ։
Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 173 վարորդներ, որոնցից 6-ը անսթափ վիճակում, 104-ը սահմանված արագությունը գերազանցելու, 9-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Եթերում նորից կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Բարին ընձեզ։